Մի կարևոր հարցեր, քանի որ մարդու իրավունքների ռազմավարությունում այնտեղ նշված էր, դուք քանիցս խոսել եք եւ մենք էլ բոլորս խոսել ենք ատելության խոսքի մասին, ատելության նշված էր, որ միջազգային չափորոշիչներին համապատասխան պատրաստել օրենքի նախագիծ ատելության խոսքը քրեականացնելու։ Ինչի է սա ինձ համար կարևոր նաեւ որպես նախկին լրագրող, որովհետեւ մենք երկար ենք աշխատել նաեւ իմ գործընկեր, այլևս պատգամավոր նախկին խմբագիրների հետ, փորձել են գտնել այն ոսկե միջինը, այն հստակ չափորոշիչները, ատելության խոսքը քրեականացնելու, որպիսի մենք մեր երկրում չվտանգենք խոսքի ազատություն։ Անկեղծ ասած, որպես ԵԽԽՎ պատգամավոր կարող եմ նշել, որ քանի նստաշրջանը Եվրոպայի խորհրդում մենք քննարկում ենք այդ հարցը, որովհետև ատելության խոսքը Եվրոպայում եւս լրջագույն մարտահրավեր է, բայց չենք կարողանում գտնել այդ չափորոշիչները, որպիսի դա չդիտվի ազատ խոսքի հանդեպ դամոկլյան սուր։ Ես կուզենայի ձեր դիրքորոշումը, ձեզ ծանոթ են նման միջազգային չափորոշիչներ, ինձ կոնկրետ ծանոթ չեն այդ չափորոշիչները, որպիսի մենք կարողանանք այդ նուրբ սահմանը տանել, իսկապես բռնել ատելության խոսք քարոզողների եւ տարածողների ձեռքը, բայց միևնույն ժամանակ չվտանգել լրատվամիջոցի եւ մարդու խոսքի ազատության իրավունքին։ Եվ պարոն Բակրացյան, ձեզ Տիկին Զորապյան, սա արդիական հարց է շատ։ Ուզում հատուկ նշել, ատելության խոսքը խոսքի ազատության երաշխիքներով չի պաշտպանվում։ Բռնությունը արդարացնելը հրապարակայնորեն, բռնության կոչանելը հրապարակայնորեն խոսքի ազատության երաշխիքներով չի պաշտպանվում։ Հակառակը, դրանք խոսքի ազատությունը խախտող երևույթներ են, խոսքի ազատության արժեքը։ Ատելության հետ կապված, ատելության խոսքի վիրավորանքի հետ կապված, դա այսօր մարտահրավեր է համարվում ամբողջ Եվրոպայի մակարդակով, այո, կա աճ, հատկապես սոցիալական ցանցերի զարգացմանը զուգահեռ։ Դուք տեսեք այսօր մեզ մոտ ինչ է կատարվում սոցիալական ցանցերում։ Շատ վատ է վիճակը և վտանգավոր է, որովհետև պարզապես այդ քննարկումները, եթե կան, ես կարող եմ ասել, չեմ էլ տեսնում ոչ մի գրեթե բովանդակային քննարկում, իրար վիրավորել, արժանապատվությունը նվաստացնել, խմբերի բաժանված, պարակտված, տպավորություն է, որ մրցում են իրար հետ խմբեր տարբեր, թե ով ավելի շատ կարող է իրար վիրավորել կամ ով ավելի շատ կարող է իրար արժանապատվությունը նվաստացնել։ Սա վտանգավոր է համերաշխության տեսանկյունից հասարակությունում, սա վտանգավոր է նաև սենյուրների միջև համերաշխության առումը, որովհետև դա ձնագնդիկի էֆեկտ ունի և դա իհարկե պրոբլեմ է, և առհասարակ այսպես կարծեք, թե այդ սահմանն էլ չկա, չէ, փորձում ենք ուսումնասիրել անընդհատ որտեղ է քննարկումը, որտեղ է վիրավորանքը, և անընդհատ այդ վիրավորանքը, արժանապատվության նսեմացումը անընդհատ ուղեկցում է։ Եվ ուզում եմ նշել, որ այդ նախագիծ կար մշակված, և կարծեմ այդ նախագիծը կառավարությունը կամ պետք է դեռ քննարկի, որ քանիշում եմ, որը, բայց թե արդեն ուղարկվել է խորհրդան, դա երևի կառավարությունը ավելի հստակ կասի, բայց մենք արդեն մեր դիրքորոշումը դրա վերաբերյալ ներկայացրել ենք, որը քրեական պատասխանատվություն է նախատեսում բռնության կոչերի, հրապարակային բռնության կոչեր անելու, նաև բռնության կոչերը արդարացնելու համար հրապարակայնորեն։ Ես կարծում եմ, այս ուղղությամբ կարող է նաև այստեղ լինել քրեական պատասխանատվություն, բայց պետք է կիրառության ժամանակ ճիշտ ուշադիր լինենք, դուք ճիշտ ասացիք, որ հանկարծ խոսքի ազատության սահմանափակում չլինի, որովհետև գիտեք, սոցիալական ցանցերը ոչ մեկ չի կարող ժխտել, դրանք խոսքի ազատության խթանման կարևոր բաղադրիչներ են, սոցիալական ցանցերի միջոցով, որ քաղաքացին ունի իր կարծիքը հայտնելու հնարավորություն և այլն, և ավելին, միջազգային իրավաբանության մեջ նույնիսկ կա արդեն նոր ստեղծված իրավունք, որը կոչվում է սոցիալական ցանցում անանուն մնալու իրավունքը, բայց եկեք ու տեսեք, որ սոցիալական ցանցում այսօր կան կեղծ օգտահաշիվներ, օգտատերեր, որ դուք էլ շատ լավ գիտենք, բոլորս գիտենք, որոնցից ագրեսիան շատ ավելի մեծ թափով է դրանք ձևավորվում, և այդ լարվածությունը, նյարդային քննարկումների նաև սադրանքները նաև այդ կեղծ օգտատերերի, կեղծ խմբերով է նաև։ Ես պետք է ասեմ, որ նաև մեկ այլ բան է քրեականացնելը, բայց բոլորովին մեկ այլ բան է դրանք բացահայտելը։ Այսօր էլ կան դեպքեր, երբ մարդիկ դիմում են իրավապահ մարմիններին, դատախազություն, ոստիկանություն, մեր գործընկերները, ես կարող եմ ասել,
իսկապես իրենք էլ են փորձում բացահայտման ուղղությամբ աշխատանքներ տանել, բայց այստեղ խնդիրներ կան, ասենք Facebook սոցիալական ցանցի հետ կապված, պատկերացեք մարդը աշխարհի, չգիտեմ, որևէ երկրից կեղծ որևէ հաշվով կամ ոչ իր անունով գրառում է արել, որով ուղիղ ֆիզիկական սպառնալիք գործադրելու հրապարակային կոչ է արել, ասենք թե, եւ այդ փակել է։ Հիմա քրեական գործ է, քրեական հետապնդում է, հարուցվում, ասենք, Հայաստանում գտնվող մարդը դիմում է իրավապահ մարմնին։ Մեր իրավապահ մարմինները, ես գիտեմ, որ օրինակ հարցումներ են անում այդ սոցիալական ցանցի կենտրոնական գրասենյակ, եւ այն այսքստեղ օբյեկտիվ խնդիրներ կան, եւ կարծում եմ այդ օրենսդրական դաշտը ամեն դեպքում, որ բարելավվի, գոնե կնպաստի, որ կանխարգելիչ աշխատանքներ տանել։ Մյուսը, ես կարևորում եմ այս հարցում, իմիջիալոց մի ուզում եմ մի ես որոշակի գրառում եմ հրապարակային հայտարարություն տարածել նշելով սոցիալական մեդիա, եւ առհասարակ ես այդ տերմինը շատ եմ օգտագործում, որտեղ միջազգային տերմին է, բայց դա ես նկատի չունեմ դա ասելով լրատվամիջոց։ Սոցիալական մեդիան սոցիալական ցանցն է, որի մեջ կարող է մտնել սոցիալական ցանցում գրառումներ եւ այլն։ Բայց լրատվամիջոցների հետ կապած ուզում նշել մեր լրագրող գործընկերներին էլ խնդրել, որ նրանք ուշադիր լինեն իրենց նյութերի տակ ապելություն պարունակող վիրավորանք եւ այլն պարունակող այդ մեկնաբանությունները հեռացնեն, որովհետեւ դա մարդու իրավունքների եվրոպական դատարանի իրավաբանությամբ լրատվամիջոցի պարտականությունն է, և լրատվամիջոցը պատասխանատվություն է կրում այդ գրառումների հեռացնել, չհեռացնելու համար։ Հետագայում, եթե մարդը դիմեց օրինակ եվրոպական դատարան, լրատվամիջոցը նույնպես կարող է պատասխանատվություն կրել։ Դրանից բացի նաև մենք մեր լրագրող գործընկերների հետ անընդհատ քննարկում ենք տարբեր հարցեր, բայց նաև օրինակ ինչպես վերնագրեր ձևակերպելիս նաև նույնպես ուշադրի լինել, որ դա չառաջացնի, չխթանի վիրավորանք, ագրեսիա եւ այլն, դա նույնպես կարեւոր է, եւ ակնհայտ է, որ լրագրողները, լրատվամիջոցները համերաշխության հարցում շատ մեծ դեր ունեն, եւ մենք շարունակելու ենք այս համագործակցությունը։ Սա է վիճակը, ես համարում եմ խնդրահարույց, եւ կարծեք թե երկու զուգահեռ կյանք գոյություն ունի, մեկ իրական կյանքը, մեկը սոցիալական ցանցերում կյանքը, առավել եւս վտանգը նաեւ ինչու եմ տեսնում, այսօր աննախադեպ մեծ է մարդկանց թիվը, ովքեր սոցիալական ցանցերում են ընդգրկված, եւ սա եւս խնդիր է առաջացնում, եւ պետք է մի քիչ կարծում եմ ավելի ինտենսիվ եւ շատ ուշադրություն դարձնենք, ինչպես որ դուք արեցիք այս հարցը բարձրացրեցիք եւ քննարկում եք։